Okay, ուրեմն այս վարժության համար մենք պետք է ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը կոչվում է diamond, հա, adamant, որին տրվում է ինչ-որ մի թվային արժեք, եւ այդ թվային արժեքը պետք է լինի կենտ։ Եվ մենք ուրեմն նկարում ենք աստղիկներով adamant, որի բարձրությունը n արժեքն է, ինչ որ տրվել է ուրեմն ֆունկցիայի ներս, հա, այն արժեքը, որ ֆունկցիան ընդունել է դրսից։ Ինչպես դա կարելի է անել։ Դե նախ եւ առաջ եկեք ուշադրություն դարձնենք մի հատ էլեմենտար դետալի վրա, որ ամենալայն մասը քանի հատ աստղ ունի։ Դե 1 2 3 4 5, օ, այս օրինակում, այսինքն դենց հաստատվում, որ իր բարձրությունը եւ ամենալայն մասը ունի նույն աստղերի քանակ։ Okay, դե եկեք ուրեմն ստեղծենք մի հատ function diamond, որը վերցնում է ինչ որ diamond, որը վերցնում է height, հա, բարձրություն, height, քանակ, եւ եկեք ուրեմն աստղեր նկարել։ Հիմա եկեք ամենա մի հատ էլեմենտար բան անենք, ուղղակի մի տող աստղ նկարենք։ Դե ինչպես դա կարելի անել։ Դե կարելի է ուրեմն for loop ստեղծել, չէ, ասենք for let i equal 0, i is less than, ասենք թե height, i plus plus, եվ ուրեմն ստեղծել մի հատ զանգված, stir, sorry, ներողություն, զանգված չէ, այլ text, եւ անընդհատ ուրեմն այս տեքստին կպցնել մի հատ աստղիկ այս քանակի, եւ ուրեմն վերադարձնել այդ տեքստը։ Եկեք տեսնենք ուրեմն հիմա, եթե ես alert անեմ diamond ֆունկցիային, ահա, alert անեմ ուրեմն diamond ֆունկցիային, ասենք թե 5-ով, ինչ կստանամ։ Ահա, կստանամ մի տող, որի մեջ կան 5 հատ աստղ։ Այսինքն ինչ հաստատվում, որ ես այդ adamant-ի ոնց որ մեջտեղը կարողացա նկարել։ Լավ։ Իսկ ինչպես կարելի է այս մասը նկարել, կամ այս մասը, կամ այս մասը։ Դե լավ կլինի այս լոգիկան մենք ոնց որ ձևավորենք մի հատ ֆունկցիայի մեջ, որին ընդհանրապես տանք ուրեմն քանակ, եւ ինքը վերադարձնի մի հատ տեքստ, որի մեջ կան այդ քանակի աստղեր։ Okay, դա մենք օգտագործենք, որպեսզի արդեն մոռանանք, էլի ոնց ենք ստեղծում այս բանը, աստղերի քան բաները, տողերը, ընդհանրապես մենք պետք է քանակի արժեքը հիշենք, պաստանք, ստանանք այդ աստղերը եւ կպցնենք մեր ընդհանուր տեքստին, որպեսզի ստանանք մեր ընդհանուր պատկերը։ Ուրեմն ինչ ենք անում, ստեղծում ենք մի հատ function stars, աստղեր, որը վերցնում է քանակը աստղերի, num, ասենք թե, եւ այս լոգիկան վերցնում ենք եւ տնում ենք հենց իր մեջ։ Հիմա ստեղ num է, ոչ թե height, նենց որ num։ Ահա, խնդրեմ, ստեղծեցինք ուրեմն մի հատ ֆունկցիա, որին տալիս ենք արժեք, եւ վերադարձնում է այդ քանակի մի հատ տեքստ, որի մեջ կան այդ քանակի աստղեր։ Եկեք դա օգտագործելով ուրեմն return stars height, այդ նույն կոդը աշխատացնենք, պետք է որ տեսնենք, ահա, մի տող, որը ունի աստղեր։ Շատ լավ։ Լավ, այդքանը հասկացանք։ Հիմա մեզ ինչ է պետք։ Մեզ պետք է, եթե մենք պատկերը սա տեսնենք, ուրեմն ամենաառաջին տողում նկարենք մի հատ աստղ, հաջորդ տողում մեզ պետքա եւս երկու, բացի այդ մեկից, պլյուս 2, չէ՞, այսինքն երկրորդ տողում կա 2 հատ ավելի աստղ, քանի թե առաջին տողում, չէ՞, որտեվ ինչ հաստատում, որտեվ աստղը կա, հետո կա իր տակ մի աստղ պլյուս կողքերը, այդտեղ պլյուս 2, հաջորդ տողում այդքան քանակով պլյուս 2, հաջորդ, հասկանում եք, չէ՞, այսինքն ինչ հաստատում, որ ամեն տողում, երբ որ մեկ վերևից ներքև ենք իջնում միջև մեջտեղը, մենք պետք է ավելացնենք եւս 2 աստղ, այսինքն նկարենք եւս 2 աստղ։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ստեղ կարող ենք ստեղծենք ուրեմն let i equals actually for loop-ով կարող ենք անենք for let i equals 1, մի աստղով ենք սկսում, քանի որ i-ը ավելի քիչ է քան height, i plus հավասարը 2, ու եկեք ուղղակի այս ցիկլով պատտվենք, ու ինչ կստացվի, որ առաջին ցիկլում i-ը կլինի 1, երկրորդ ցիկլում i-ը կլինի 3, եւ այլն, հետո 5, հետո 7, չէ՞, sense կգնա 2 2 2, քանի որ ինքը ավելի քիչ է քան ստրված քանակից, օրինակ այս օրինակում 5-ից։ Դե եկեք սա ուրեմն փորձենք ու ակի տեսնենք ինչ ենք ստանում։ Բայց ինչ պետք է անել։ Մենք պետք է ամեն տողը, այդ որ նկարում ենք,
կպցնենք ինչ որ մի ընդհանուր տեքստ ինչ է որպեսզի ստանանք մի հատ մեծ տեքստ նենց որ եկեք ուրեմն ստեղ ստեղծենք let string string հա ինչու՞ չէ ուրեմն այս string-ին plus հավասարանենք ուրեմն stars եւ պաստանք i այսինքն ինչ սկսվի որ առաջին անգամ որ այս stars-ը կանչենք մեկը ստանանք մի հատ տեքստ որի մեջ կլինի մի հատ աստղ Հաջորդ անգամ կկանչենք, կստանանք տեքստ, որի մեջ կա 3 հատ աստղ։ Եվ այլն, եւ այլն։ Եկեք տեսնենք ինչ պատկեր կստանանք այդ ժամանակ։ Մի րոպե, վայ, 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 կներեք, այստեղ return պետք է անեի stir։ Ահա դացեցի։ Okay, ուրեմն եկեք սա ավելի քիչ կամ հավասար, այսպես։ Okay, ուրեմն ստացանք մի հատ երկար sense text։ Բայց մեզ պետք է ինչ անել, որ մենք մի հատ աստղը որ նկարում ենք, մեզ պետք է գնալ հաջորդ տող, հետո նոր 3-ը նկարել, հետո հաջորդ տող, հետո նոր 5-ը նկարել, չէ՞։ Որ նշանակում է, որ ամեն անգամ, որ մենք ուրեմն ավելացնում ենք այս stars-ը string-ին, մենք պետք է նաև կպցնենք իրար, ոյ, կպցնենք իրար վերջնական տող, հա, որպեսզի սա գնա հաջորդ տողին։ Հիմա եկեք նկարենք, տեսնենք ինչ ենք ստանում։ Okay, okay, ավելի մոտ է։ Սա ոնց որ եթե քանակը հաշվենք աստղերի, հա, ստեղ կա 1, ստեղ կա 3, ստեղ կա 5, քանակը ճիշտ է, ուղղակի ճիշտ չեն դասավորված, բայց այդ բրթելը ինձ կողմը հետո կանենք։ Okay, այս պահին եկեք ուղղակի քանակը աստղերի ճիշտ բռնացնենք։ Okay, ուրեմն ադամանդի վերևի մասը, միջև դեպի ներքև լրացեցինք։ Հիմա եկեք ադամանդի ոնց որ ներքևի աստղերը փորձենք նկարել։ Դե ինչպես պետք է սկսել, ուրեմն այս քանակը նկարի վերևից միջև մեջտեղը։ Հիմա մեզ պետք է ոչ թե մեջտեղից սկսել, թե չէ երկու հատ մեջտեղ կունենանք։ Իրականում եկեք սենց անենք, նայեք։ Ստեղծենք մի հատ երկրորդ loop for let x թող լինի ուրեմն height, ինչու՞ չէ, հեսա կտեսնենք ինչու։ Քանի որ i-ը ավելի մեծ է քան 0, i հիմա քանի որ մենք քչացնում ենք, մենք հանում ենք երկու աստղ ամեն տողից, չէ՞, ամեն տողում մենք նկարում ենք երկու ավելի քիչ աստղ, որպեսզի ստանանք այնպես քիչ-քիչ-քիչ-քիչ միջև հասնենք 1-ին։ Նենց որ ստեղ անում ենք մինուս հավասար 2, ահա, լոգիկան նույնն է, էլի մենք կանչում ենք աստղեր, էլի վերջում ուրեմն գնում ենք հաջորդ տող, եկեք ուղղակի տեսնենք, ստեղ i-ը չի, այլ x-ը, մի րոպե, սա x, սա x, ահա։ Հիմա եկեք տեսնենք, ստեղ ինչ կստանանք։ Աշխատացնենք։ Okay, ինչպես տեսնում եք, այս մեջտեղի աստղերը կրկնվում են, հա, կա ստեղ, հետո կա ստեղ։ Okay, հիմա որպեսի չկրկնվեն, եկեք height minus 2-ով սկսենք։ Ահա, այ հիմա ոնց որ ճիշտ է, չէ՞, քանակը աստղերի։ Քանակը աստղերի ճիշտ է, առաջին տողում պետք է լիներ մի հատ աստղ, երկրորդ տողում պետք է լիներ 3 հատ աստղ, հետո 5, հետո էլի 3, հետո 1։ Եկեք ոչ թե 5-ով ստուգենք, այլ ճիրեմ 9-ով, չէ՞։ Եկեք աշխատացնենք։ Okay, էլի ոնց որ ճիշտ աշխատում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ ես ցանկացած նույնիսկ 3-ով կաշխատի։ 3 անենք։ Երեքով էլ աշխատում ու նույնը կաշխատի շատ ավելի մեծ թվով, դա ասենք թե 15-ով, տեսնենք ինչ կստացվի։ Ժում, հեսա։ Ու աշխատում է։ Այսինքն, օքեյ, մեր լոգիկան ճիշտ է, ոնց որ թե, որտեվ ցանկացած թվով, կենթ թվով ճիշտ աշխատում է։ Հիմա եկեք մենք ավելացնենք պրաբելներ, հա, այսինքն դադարք տեղեր, որպեսզի աստղը ոնց որ բրթենք դեպի այն կողմ։ Լավ։ Դե ինչքանով պետք է բրթենք աստղը։ Հիմա պատկերացրեք, նայեք, առաջին աստղը, չէ՞, քանի ճեղք ունի իր վերևը, եթե ես մենք խոսում ենք այս առաջին աստղի մեջ։ Դե ինչպես հիշում եք ամենասկզբից, որ երբ որ ես նշեցի, որ լայնությունը այս մեջտեղի աստղերի դա տրված քանակն է, այսինքն բարձրությունը եւ լայնությունը իրականում նույնն է, օքեյ։ Իսկ ստեղ քանի հատ ճեղք պետք է լինի իր ծախից, որպեսզի աստղը գա հասնի ստեղ։ Դե իրականում այս քանակը, եթե մենք վերցնենք, ու եթե մենք բաժանենք կեսի, հա, բաժանենք 2-ով, հա, մենք կստանանք 2.5, չէ՞, 2.5։ Այսինքն մենք կարող ենք պատտվենք միջև, քանի որ i ավելի քիչ է, քան 2.5, որպեսզի մենք պատտվենք 2 անգամ։ Եվ ահա մենք առաջին անգամ կպատտվենք 2 անգամ։
Հետո մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է ուրեմն հաջորդ տողում պտտ մի հատ ավելի քիչ բանս պրոբել ավելացնենք եւ նորից մի հատ ավելի քիչ։ Այսինքն ամեն տող, երբ որ մենք իջնում ենք, մենք պետք է մի հատ ավելի քիչ պրոբել ավելացնենք, չէ՞։ Դենց որ եկեք հաշվարկեք էլի առաջին տողի քանակը պրոբելների եւ ընդհանրապես ամեն ցիկլում մի հատ ավելի քիչ պրոբել ավելացնենք, օքեյ։ Իսկ այս կողմով գնալուց ընդհանրապես ամեն ցիկլից մի հատ ավելացնենք։ Այս ներքևի մասը նկարելը ավելի հեշտ է, այնց որ եկեք այդ լոգիկան տեսնենք, որ տեսնենք ինչքան հեշտ է։ Դրանից հետո արդեն ավելի դժվար մասը կանենք։ Ուրեմն եկեք ստեղծենք մի հատ let bottom spaces թող լինի 1, օքեյ, bottom spaces, այսինքն ներքևի problem-ները։ Եվ եկեք ուրեմն այս bottom spaces-ը, ուրեմն դա քանակ է, չէ՞։ Բայց մենք պետք է հիմա մի հատ ֆունկցիա, ում մենք կտանք քանակ, ու ինքը մեզ կվերադասնի text, որի մեջ կան այդ քանակի problem-ներ, այդ քանակի դաջակ տեղեր։ Նույնպես ինչպես որ մենք ունենք այս star ֆունկցիա, stars ֆունկցիան, ում տալիս են քանակ, ինքը տալիս է այդ քանակի աստղեր, նույնը մեզ պետք է անել ուրեմն problem-ների համար։ Դենց որ եկեք ստեղծենք մի հատ, ու լոգիկան նույնն է միջալոց, դենց որ եկեք copy անենք սա, եվ գրենք ստեղ spaces, եւ ստեղ ընդհանրապես կարծես թե աստղ ավելացնենք, պետք է մի հատ դաջակ տեղ ավելացնենք, ահա spaces։ Հիմա ինչ է ստացվում, մենք դա կօգտագործենք ստեղ spaces, որը ուրեմն կլինի bottom spaces։ Այսինքն առաջին անգամ կունենանք մի հատ problem, չէ՞, մի հատ բան ու լիքը աստղեր, հետո երկու հատ, հետո լիքը աստղեր, հետո երեք հատ, ու տենց մենք ներքևի մասը sense կսրացնենք, այսպես ասած։ Եկեք տեսնենք ինչ վիճակի է մեր բանը։ Մի ռոպե։ Ինչ որ բան չի աշխատեց այդտեղ, space-ը։ Ահա, ներողություն։ Այս bottom space-ը ամեն ցիկլից մենք պետք է մի հատով շատացնենք, չէ՞։ Դա որ սա հավասար է, սա +1, որը իհարկե նույնն է ինչպես որ +հավասար է 1, որը նույնն է ինչպես որ ++, չէ՞։ Խնդրեմ։ Հիմա եթե աշխատացնենք, օքեյ, հիմա ստեղ ինչպես տեսնում եք, ուրեմն սա մեջտեղն է, տակինը մի հատ բրթացա աճ, դրա տակինը մի հատ բրթացա աճ, դրա տակինը եւս մի հատ բրթացա աճ, այդպես անեն տողում մենք մի քիչ բրթում ենք այն կողմ։ Հիմա ինչպես նկատել եք այս պատկերի մեջ, իրանք այդպես սիրուն ձևի մի քիչ asymmetric, հա, սիրուն ձևի շեղված չի։ Ինչու, որովհետև պարզվում է այն ֆոնտը, այն տառերը, որոնք որ օգտագործվում են, ուրեմն նկարել alert-ի մեջ, ամեն տառը նույն լայնությունը չունի։ Օքեյ, այսինքն աստղի լայնությունը իրականում տարբերվում է problem-ի լայնությունից։ Այսինքն նույնիսկ եթե մեր մաթեմը ճիշտ է, մենք մի քիչ շեղված ենք։ Հենց որ եկեք concept problem նկարենք, նկարենք մի հատ գծիկ, որի ուրեմն լայնությունը մոտավորապես նույնն է, ինչպես որ աստղը։ Զուտ որ պատկերացնենք, մի քիչ ավելի symmetric բան ստանանք։ Հիմա եթե run անենք, հիմա դա ինչպես տեսնում եք, սա մի քիչ ավելի սուր է, ավելի symmetric է իջնում, չէ՞, երկու կողմից։ Okay. Սա ուրեմն կապ չունի իրական, ասենք սա կարող ենք, այս մեր լոգիկան ճիշտ է, մեր լոգիկան սրանով էլ կաշխատի problem-ներով, կաշխատի ուղղակի նկարելու ժամանակ այն ֆոնտը, որը որ օգտագործվում է մեր լոգիկան նկարելը, կարևոր է, օքեյ։ Դենց որ այս պարագայում մենք գծիկը կարող ենք օգտագործենք, բայց դե դաճակ տեղել, եթե տենց եք գրել ձեր լոգիկան, լրիվ ճիշտ է, օքեյ, ուղղակի նկարելուց մի քիչ շեղված է երևալու, որը օքեյ է, օքեյ, դա խնդիր չի։ Так, եկեք համատ զուտ symmetry համար եկեք այս գծիկները պահենք, հա։ Օքեյ, դե տակի մասը ուրեմն մենք սրացեցինք, հիմա եկեք վերևի մասը ասենց սրացնենք, որպեսզի մենք ստանանք ընդհանուր մեր adamant-ը։ Օքեյ, ինչպես դա կարելի անել։ Ուրեմն մենք պետք է սկսել ինչ-որ մի քանակից problem-ներից, որպեսզի ամեն տողում մենք քչացնենք։ Իսկ առաջին տողում քանի հատ problem-ը մեզ պետք։ Դե մեզ պետք է ուրեմն let top spaces թող լինի height divided by 2, օքեյ, height-ը բաժանած 2-ով, օքեյ, ու ընդհանրապես ուրեմն այդ քանակով մենք պետք է ուրեմն պատտվենք ներքև եւ ստեղծենք մեր աստղերը, այսինքն ինչ է ստացվում, որ այսինքն աստղեր չեն, ներսում դադարք տեղերը, հա, problem-ները։
spaces, top spaces, plus, եւ ուրեմն top spaces, ու ուրեմն քանակը մեր problem-ների, քանի գնա պետք է քչանա, չէ՞, ձախ կողմից, նենց որ minus minus. Եկեք ուղղակի տեսնենք սա ինչին կբերի։ Okay, ուրեմն մի քիչ շեղված է, նենց որ մի հատով ոնց որ շեղել ենք, նենց որ եկեք սա անենք minus 1, որպեսզի մի հատ ավելի քիչ լինի, ահա, այդքան բան, շտկեցինք։ Հիմա եկեք այդ գծիկները հանենք, որտեվ մի քիչ դեղ են, բայց հիմա մեր ադամանդը մի քիչ շեղված է լինելու, symmetric չի լինի, բայց դա խնդիր չի, բայց ահա, խնդրեմ, այսինքն եկեք 5-ով անենք, որ ավելի հեշտ լինի երևա, run, ահա, խնդրեմ, այսինքն մենք ստացանք մեր ադամանդը, մեր diamond-ը, հիմա, ստեղ կարող եմ մի հատ բան եք նկատել, որ հայտը 5-ը, չէ, որը երբ որ մենք բաժանում ենք 2-ով, ստանում ենք 2.5, չէ, ոչ թե 2, այսինքն ինքը ամբողջական թիվ չի, որ եթե մենք հանում ենք 1, ստանում ենք 1.5, չէ, բայց ինչի է դա աշխատում, որովհետև մեր for loop-ը պատտվում է, սկսում է 0-ից եւ պատտվում է այնքան, քանի որ ինքը ավելի քիչ է, քան 2.5, okay, ժամը ինքը պատտվում է, ուրեմն աշխատում է 0-ի համար, ուրեմն 1-ի համար եւ 2-ի համար, բայց 2.5-ին չի հասնում, բայց այստեղ քանի որ մենք minus 1 ենք անում, ինքը շարունակում է միջև 1.5, այսինքն 0-ի համար աշխատում է, 1-ի համար աշխատում է, 2-ի համար չի աշխատում, դրա համար 5-ի ժամանակ առաջին տողում մենք ունենք 2 հատ problem, հաջորդ անգամ ունենք ընդհանրապես մի հատ problem, սա եթե մի քիչ տարօրինակ է թվում, no problem, debugger դրեք եւ քայլ առ քայլ ուրեմն պատտվեք այս լոգիկայով, որպեսզի հասկանաք ինքը ոնց է աշխատում։ Էլի եմ ասում, միտքը շատ պարզ է։ Ուրեմն ինչ է ստացվում, որ մենք առաջին տողը նկարելու համար մեզ պետք է իմանալ քանի հատ problem-ը պետք եւ քանի հատ աստղա պետք։ Եվ մենք ուրեմն ունենք ֆունկցիաներ, ու մենք կարող ենք կանչենք, որպեսզի ստամ էս տեքստ այդ քանակի problem-ի, եւ ունենք մի հատ է ֆունկցիա, որը կտա տեքստ, որը ունի այդ քանակի աստղերի։ Կպցնում ենք իրար, ավելացնում ենք նոր տողի սիմբոլը, գալիս է մյուս տեղ, հաջորդ տողում նույն ձևի ստուգում ենք քանի հատ problem-ը մեզ պետք, դադարեք տեղ, քանի հատ աստղա պետք, ստեղծում ենք տեքստերը, կպցնում ենք իրանց, վերջին տողի սիմբոլը, գնում ենք հաջորդը, ու սենց ստեղծում ենք այս առաջին մասը, հետո նույն ձևի ուրիշ for loop-ում, ուղղակի ամեն տողը քչացնելով, իջնում ենք դեպի այս կողմ, այսինքն աստղերի քանակը քչացնում ենք, problem-ների քանակը շատացնում ենք, աստղերի քանակը 2-2-ով է քչանում, իսկ բանը space-երի քանակը, դադակ տեղերի քանակը ներքևի մասում մի-մի հատ շատանում, օքեյ, որպեսզի մենք ստանանք մեր ադամանդը, այդքան բան, հույսով եմ, որ սա պարզ էր, մենք շուտով կհանդիպենք, առաջ